Բարեձեզ, հավանաբար տեսած կլինեք այս գեղեցիկ կոնֆետներով փորձը։ Իսկ այսօր եկեք միասին հասկանանք, թե ինչ է տեղի ունենում և թե ինչու են գույները տարածվում, բայց չեն խառնվում։ Կոնֆետի հատիկները պատված են ներկանյութերով և շաքարով։ Հենց այդ է պատճառը, որ ներկը ջրի տակ է մնում և չի բարձանում։ Ներկի խտությունը ավելի շատ է, հետևաբար ջրից ծանր է և ջրի տակն է մնում։ Ինչպես տեսնում եք, երկար ժամանակ է տևում, որ գույները խառնվեն իրար։ Այս դեպքում ջրի խտությունը նույնն է, և այդ է պատճառը, որ գույները ուշ են խառնվում։ Եթե ձեզ դուր եկավ իմ տեսանյութը, դրեք ձեր լայքերը և չմոռանաք բաժանորդագրվեք իմ ալիքին։